Բարձրացի է ժողովուրդ, ինչպես գիտեք, սորոսականները բազմաթիվ իրանց շնայ օգտագործելով իրանց իշխանական դեցակները բազմաթիվ հետապնդումների են ենթարկում ինձ եւ վետո խմբի անդամներին, հա, վետոյի ակտիվ անդամներին։ Կոնկրետին նկատմամբ ժամկետանց հայցը ընդունվել է առաջին հայցանի վարույթ, որը ըստ էության իրավական նոնսենս է։ Ըստ այդ հայցի Դանիել Յաննիսյանը ինձանից պահանջում է հերքում այն մասին, որ ինքը ստախոս է, ինչը ի դեպ ապացուցել եմ ես արդեն, եւ ամենևին նրան վիրավորելու նպատակով չեմ ասել, այլ ուղղակի փաստն եմ արձանագրել, որ Դանիել Յաննիսյանը ստախոս է, եւ պահանջում է ինձ 300,000 դրամ։ Ես ինչպես արդեն նախկինում ասել եմ, հրաժարվելու եմ որևէ տեսակի հերքում տեղադրել, այսինքն գիտակցաբար հրաժարվելու եմ կատարել դատարանի օրենքով ուժի մեջ մտած ակտը, եթե այդ ակտը կայացվի, իսկ ես ինչպես տեսնում եմ, սորոսականները խառնվել են իրար ու փորձում են իրանք բոլոր լծակները իշխանական օգտագործել, որի վերջում ստանան այդ դատական ակտը։ Ամեն դեպքում այդ մասին դեռ կխոսեմ, խոսքը 300,000 դրամ փոխհատուցման մասին է, որ ըստ Դանիել Յաննիսյանի ես պետք է փոխհատուցեմ իրեն։ Դա, եթե ակտը կանոնի, օրենքի ուժի մեջ մտնի, անպայման այդ վճարումը անելու եմ, բայց գիտեք ինչ, ես մտածեցի, որ ես ռումենական իմ կարծիքը չեմ արտահայտել, որ ասել եմ Դանիել Յաննիսյանը ստախոս է։ Բազմաթիվ մարդիկ են ինձ զանգարել այս քանի օրվա մեջ ու ասել են, որ ես նաև արտահայտել եմ իրենց կարծիքը եւ իրենք ուզում են իրենց մասնաճաշին ունենան այդ գումարի մեջ, հա, այդ 300,000 դրամի մեջ։ Ուստի, ինչ են կանում Սերժոյ, բոլորը ցանկություն ցանկացողները, ովքեր ուզում են իրենց մասնաճաշին ունենալ այդ գումարի մեջ, այսինքն համարում են, որ ես արտահայտել եմ նաև իրենց կարծիքը, որ Դանիել Յաննիսյանը ստախոս է, եւ ինչու՞ միայն Դանիել Յաննիսյանը, բոլոր սորոսականները ստախոսներ են, ապա նկարահանումա կարճ հոլովակ 1000 դրամ ոչ ավելի, այսպես հոլովակը փոխատալի, ասում ես 1000 դրամը ես փոխանցում եմ Նարեկ Մարյանին, եւ քանի որ նա արտահայտել է իմ կարծիքը, նաեւ իմ կարծիքը, ես գտնում եմ, որ բոլոր սորոսականները ստախոսներ են։ Ձեր տեսանյութերը նկարահանեք, ուղարկեք ինձ կամ վետոյի պաշտոնական էջին, մենք անպայման ձեր տեսանյութերը կտեղադրենք վետոյի պաշտոնական էջում եւ բոլորը կտեսնեն, թե ովքեր են այդ տեսանյութերի հեղինակները, ովքեր են այն մարդիկ, ովքեր կիսում են իմ կարծիքը եւ ըստ այդմ կիսում են նաեւ պատասխանատվությունը այդ կարծիքի վերաբերյալ։ Այսքանը, ես պայմանությամբ շնորհակալություն։